չհավ։ Ինչա պատահում։ Մարգին դուր չեկա։ Չէ, չէ, նորմալ է ամեն ինչ, դուր եկա, բավ, բավ։ Նորմալ է, դու բան արա պրոդա։ Իսկ ինձ դուր եկավ, ես հավանում եմ։ Մարգի դուր չգալ էլ որնա։ Չէ, ինձ թվում է տարավ մոդելի հետ խոսա, քննարկի, ինչի՞ չէ ուղղություն ցույց տա։ Տենց կոպիտ տարա, որ ուղղություն ցույց տա։ Լսի, ես գիտեմ, որ իրանք ամուսիններ են, կարող ինչ-որ խնդիրներ ունենան, բայց գործի ժամին։ Հիմա ուշադիր լսի, թե ես քեզ ինչ եմ ասում։ 10 օր եկար գնացիր ու ուլտիմատում դրեցիր, որ չէ, ես կոնկրետ էս աղջկան եմ ուզում։ Հիմա մենք քեզ հարմարվել ենք, դու էլ մեզ պետք է հարմարվես։ Կես ժամ սպասի, ես մարդիկ իրենց ընտանեկան հարցերը պարզեն ու կնկարենք։ Ապրես, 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 ճանապարհություն ունեցի։ Եթե քո ուզած նկարները չեղա, մենք քո փողը հետ կտանք, գործակցենք, չեղարկենք, հա՞։ Լավ։ Նայ։ Հետո, հա։ Լսի, դու հիվանդ ես, իրոք ես շորի ձևն ասանց։ Քո դուր է եկել, հա ես։ Հա, իմ դուր է եկել, շատ սիրուն շորը, հիստերիայի դիմաստը չեմ հասկանում։ Մեկ ինչքան էլ բացատրեմ, դու չես հասկանալ, դրա համար շորը փոխի։ Պատվիրատուի հետ ինչ ես ասելու։ Պատվիրատուի հետ հլը հետո կխոսեմ, ասեմ ավելի դրա քիթն էլ կջարդեմ, որ ինքս էլ շորա բերել, որ դու հագնես։ Հերիքա գլխիս օգել նո խաղաս։ Կարևորը քո համար գործը չի։ Կամ փոխում ես, թե չէ ես անում։ Չեմ փոխում։ Տիկին Մարգ, չեք ուզում մի քիչ պարկեք հանգստանաք։ Չէ, չէ, ես լավ եմ, անհանգստանալ հարկավոր չէ։ Բայց ամեն դեպքում խնդրում եմ, եկեք այնպես անենք, ոնց որ մենք պայմանավորվել ենք, լավ։ Արդեն եկել եք։ Հա։ Հա, ամեն ինչ կարգին է, չէ։ Ամեն շատ լավ է, այո։ Ժամանակին մորս համար տենց անհանգստանայիր։ Չհասկացա։ Դա ինձ ու իրան վերաբերում, կարևոր չի։ Մանեստանն է։ Չէ, չի եկել։ Տիկին Մանիկ, հաստատ ամեն ինչ կարգին է։ Հա, հա, ամեն ինչ շատ լավ է, բժիշկ այդպես ասեց, ամեն ինչ նորմալ է։ Հա։ Թե խմենք։ Ինչի՞ չէ, գնանք։ Գնանք։ Հոշը մի ձև տակից դուրս են գալի, բայց դե դրանից հետո հոշուխուր չի բռնե աղբեր, ես ու Մարկ Էսյանեան, բան սենց, վերջը։ Լավ է դի հետ աղբեր, մի օր տունը նստած իմ համար սուրճ եմ ըմպում, մեկ էլ զանգում է Մարկը, բա աղբեր, հասի Միկի Մաուսը մտելատում, ասում եմ, այ աղբեր, Միկի Մաուսը ո՞նց է մտելատում, բա հենց ատենց, մտելատում, վերջը պարզվում է, որ ես մեր Մարկի քրոջ ուզողներից մեկը, Միկի Մաուսի շորերը հագնում է ու մտնում է տուն։ Էն էլ աղբեր, դե Մարկն է շուն է, գիտես են, որ միանգամից ո՞նց շուտ են, որ հետո զանգում ա ու… Ալեն ջան, կարանք հիմա գործի հետ կապված հասկանանք ինչ ա կատարվում, հետո է Դիսնեի հետ հերոսներին քննարկենք։ Ես այսքան պատմեմ քո համար ոչինչ բան, հա, դու գիտես ես էսի ամեն մեկին եմ պատմում, չէ, պրոստը… Բարի օրեք։ Բարի օր… Ամենը հետաքրքիր տեղում գիտես, չէ, ընդհատեց, պրոստը յախք, ես կես րոպեից հսա գալիս եմ։
Ինչ է արել։ Ո՞վ է սա, գործը ձեռնից թռնում է, դու ուր ես։ Կաբինետում եի, ախպեր։ Ինչ էր, աշկետ կպլեր։ Ալեն ինչ է արել։ Չգիտեմ, գնացրան մած բաղասրա, տես էսի ոչ մի թե չթա։ Կյանքդ պատմի, ինչ ուզում ես արա, ես գնամ տենամ Մարկուրը։ Լավ ոմանեն ուրը։ Ե, լուրջ ես ասում, ստեղ լներ իմանա իրար։ Եթե ես եկե տեսել եմ ես մարդը հերոսով ախոսում կամ ստեճի, գործը ցանելու եմ արա։ Հələ բայց ինչ եմ անում, ախպեր։ Գնա մակարենա պարի։ Մի բան արա, չգիտեմ, զբաղասը մի չեմ գամ։ Չես անում։ Չեմ անում։ Դուրս եկելա։ Հա, դուրս գալիս եմ։ Ուզում ես անող մնաս։ Հա։ Չէ, հենց հոգնեմ, ուրիշ շոր կհակնեմ։ Ուրիշ։ Հմ։ Սրան։ Ես։ Ես ուզում ակնես։ Չես ակնում։ Ես։ Բայց ինչ ես։ Ես ինչա։ Չեմ ուզում դա ինչա։ Ես, բա։ Հա, երեն ես շորնա դուրդ գալիս։ Այսօր կակրաս փորձում է, ինձ լավ են նստում է, ինձ քիպլինգ բարակ։ Լսի։ Ինչ է եղել։ Իե։ Ապեր։ Ես կովերով շոր ես ընտրում։ Հա։ Ուրեմ շոր եմ ընտրում, ես։ Հիմա դու, իրան կբացատրես, որ ինքը այս շորով չի կարա նկարվել։ Բացատրի։ Դու այս շորով չես կարա նկարվես, բայց մի վարկյանի չի կարա նկարվել։ Դե հիմա բացատրի, ինչի չեմ կարա նկարվել։ Բայց դու սուստ մնա։ Մեջքը բացա։ Արա դու լուրջ հասկանում ես, որ լուրջ գործարք ես վարի տալի մենակները համար, որ շորի մեջքը բացա։ Դա ի՞նչ ես առաջարկում։ Թողեմ, որ բոլորը խոսան, ասեն Մարկ Մակարյանի կինը տկլոր նկարվելա, որ գողաստ կցնի, հա։ Հələ մի րոպե։ Փաստորեն ամբողջ հարցը ստեղ քո հեղինակությունն է։ Բայց չէ, քո հեղինակության հարցն է։ Լսի, ուրեմն քեզ ինչ եմ ասում, կամ ես շորով եմ նկարվում, կամ ընդհանրապես չեմ նկարվում, հասկացա՞ր։ Արա դուք իմ նյարդվերի վրա արդեն ազդում եք, կամ երկուստը սուս եք մնում, կամ ես հելում եմ գործից այդ համարոյի արև։ Հասկացանք էլի է, մի հատ եկեք հանգիստ խոսանք, կոմպրոմիսի գանք։ Կոմպրոմիսը գիտես որը կլինի, որ ինքը ես շորով չնկարի, այդ կլինի կոմպրոմիս։ Հաբա։ Այդ արդեն դու չես որոշում։ Մենք գովազդային գործակալություն ենք։ Այս շորը տվյալ մարդկանց արտադրանքն է, իսկ մենք ստորագրել ենք պայմանագիր, որ մեր մոդելը պետք է կրի իրանց հագուստը, հասկանում ես։ Մի խոսքով։ Ես գնում եմ աշխատեմ, չեմ պատրաստվում ամբողջ օրը ստեղ մնալ։ Շուտ գործը վերջացնեմ ու հանգի։ Հոպ, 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 հոպ։ Այո, լսի, ախպերս, լավ, վայ։ Այդ հանգստացի, թուլացի։ Մամ, արդեն եկել ես։ Չէ, աչքի դեմերում չեմ եկել։ Աչի։ Ինչ է եղել, քես մի տեսակ։ Դու ես ինձ մեղադրում։ Ո՞վից։ Մամ ջան, ես երբեք ոչ մեկին չեմ մեղադրում ոչ մի բանի համար։ Քանի որ դու ես տանը բոլորից տարբեր ես մտածում, չգիտեմ, ճիշտ ես թե սխալ։ Հասկանում ես, ինչ որ մեկին մեղադրելուց առաջ նախ եւ առաջ պետք է ապրես իրականքով գոնե մի օր։ Դե չեմ մեղադրել հայելքա։ Ո՞վ է քեզ մեղադրում։ Չգիտեմ, բոլորը դժգոհ են, ասում են, որ ես անտակտ եմ, կոպիտ, բոլորին վիրավորում եմ։ Բայց ես ընդհանրապես անկեղծ եմ, ասում եմ, այն ինչ իրականում մտածում եմ։ Պատկերացում ես, բոլորս ասենք այն ինչ մտածում են։ Խոֆուլ բան կստացվեր։ Ես նա շփոթված եմ, չգիտեմ, մի կողմից Մարկը, որ երջանիկ չի, մեզ կողմից այդ մուզ-մուզ մանեն իր տատիկի հետ։ Պապիկըդ, ում թվում է, որ ես 7 տարեկան երեխա եմ, ու հիմա էլ ես հիմա էլ ինչ կարևոր չի։ Մորացելի, խոսեցիր որդեդ։ Եվ ոնց որ թե համաձայնության եք եկել։ Մամ ջան, բացի մի բանից։ Ինձ համոզում է, որ գնամ համալսարան։ Վերջապես մի հատ լավ բան համոզում։ Մամա ջան, ոնց բացատրեմ, որ ես
այդ համալսարանի հետ։ Ընդհանրապես կապ չունեմ։ Ես ուր այդ համալսարանը ուր։ Մամա, խնդրում եմ, իմ ապագան ընդհանրապես կապ չունի դրա։ Դու ինչի հետ կապ ունես, կասես։ Քո ապագան ընդհանրապես չկա։ Նենց ես ապրում, ոնց որ այսօրն ա ու այսօրը վաղը գոյություն չունի։ Հետո։ Հետո արի չխորանանք։ Չենք խորանում։ Բայց համալսարան կգնաս։ Այդքան մի լարվի։ Չի ստացվում։ Լացել ես։ Փչացել եմ։ Հա։ Սա կողնք։ Մեկը տենց էլ բան չի ստացվում։ Ախպրս, դու տես մի ներդվի, մի խորացի, կարավարա գործը տարաչ է գնում։ Ինչ էր աղել։ Ոչ իմ մար։ Եթե Մարկին ինչ-որ բան դուր չի եկել, թող գա ասի ու ձեր ստանեմ։ Այդ հարցերը խնդրում եմ Մարկի հետ էլ եկեք մենք աշխատենք։ Վերջ, կարող ենք սկսել։ Չէ, ախպրս, լավ էլ ընտրություն եք արել։ Հա, ու այս որ ընկերության տնօրենիք ինն է գործը բարդանում։ Ապա լավ հանգստացի։ Հիմա նենց ես խառնում է իրար ոնց որ այ քեզ բան։ Ժամանակը որ է էլի կասնի։ Ինչն է ժամանակավոր։ Այսինքն ոնց եմ ես անտանից անելու։ Արդեն տատն է եկել մեր տուն։ Էդ ոնց։ Տենց։ Տենց ուղի իմաստը։ Ոնց հիմա շատ բարդանում է։ Ախպերս լսի, ինքը ոնց իրա հետևից մարդկանց բերել է, տենց էլ, որ ինքը գնա իրա հետևից կտանի, հիմա ամենակարևորը համբերությունն է, հետո դու քեզ նենց բայի, որ ինքը չմտածի, որ դու խանդում ես, չառիթավորվի էլի։ Շորի հարցը պետք կլուծվի։ Հա, շորի հարցը ես կլուծեմ։ Բայց արի հիմա գնանք ներքև, դու ասա, որ ընտանեկան հարցեր էր ու ամենակարևորը սա լուծվելը, լա՞։ Նո, նո։ Դե ես էլ եմ ասում էլի, բայց անօգուտ է, ժամերն է հաշվում, որ Վիգենի տղերքը գնան տուն, ինքն էլ գնա իրանց հետևից։ Հլը հեռախոսը դուր դնան, հա՞։ Չի՞ է դա համառություն անում։ Ես չեմ հասկանում։ Միկո Հայկուինը։ Չեմ խոսալու։ Խնդրում եմ, էլի խոսի։ Լսի, ես Երևան չեմ գալու։ Ես մանալու եմ այստեղ, որ հարցը լուծեմ։ Ինչքան կարա քո տանը լամպի լույսի տակ գողի պես պահկվեմ։ Վրա մի տուր, լսի։ Վրա մի տուր։ Հլի ինձ բացատրի։ Ինչ ես ուզում անես, էլ ասեն գնացիր, այդ հարցերը լուծվելու են։ Ավելավ գնամ ու մի ձևս պատմությունը վերջացնենք, քան գողի պես քո տանը թաքնենք։ Մեր մասին մտածի, լսի, աղջկատ մասին մտածի, այդ երեխում տիկի կունք լինես, հա, պտի պաշտպան լինես, իը, մտածված գնում ես կեզ փորձանքի բերան, ես կցում դու։ Բոլորդ լավ էլ առանց ինձ յոլա է գնում, չէ մի մտածի, ամեն ինչ նորմալ է, փորձանքի մեջ չեմ ընկնի, հենա, Վիգենը ասել է, որ ինքը սխալ է արել, Արշոյին ասել է, որ Միկոյին տեսնեմ ներողություն եմ խնդրելու։ Լուրջ։ Մի րոպե, Վիգենը տենց բանը ասել։ Հա, ասել է, որ ես տենց բան չպետի ասեի։ Բա տղերքը։ Տղերքի ինչ, լակոտները նելի, կարողա չկարողանամ դրանց սանձեմ։ Կարողա եվ չկարողանաս, Միկո, Պաքարոն ջահելներ են, ով իմանա ինչ կանել։ Դու հաստատ ես տենց որոշել։ Հա, պետի այդ հարցը լուծեմ ու վերջ։ Ես երեք օր էստեղ եմ մնացել, ցավս հանգստացել են, կգնամ կնստեմ մարդավարի մեծ մարդու պես կխոսանք ու ես պատմությունը կվերջացնենք։ Ասել, գնա, գնա հարցերը լուծի, մենք էլ բոլորս խաղաղվենք։ Դու են ասա, մաման ոնց է, այդ միջուն է գալու, այդ ձեզ լավ եք տեսք։
Դե չգիտեմ, եսին Սամվելի համար մի քիչ անհանգիստ ենք։ Լսի դու գնա այդ հարցերդ լուծի, ես այդ ամեն բան վերահսկում եմ։ Այկուի, բայց աղջկան տեսել ես։ Ինչ աղջիկ։ Դե դրան էլի։ Աղբորս աղջկա։ Հա, աղբորը աղջկան։ Չէ, չենք տեսել։ Խաբար չենք։ Ոչ մի բան չգիտենք։ Հո բան չի եղել։ Չնայած լավա, ինչքան հեռու, ինքան լավ։ Ոնց ասես, Միքո։ Լսի ինչ եմ ասում։ Քեզ հանգիստ կպահես։ Էս հարցը լուծի, բրցնի գնա։ Վայ, պատմություն չդառնա։ Հա, հա, եղավ, հա, հա։ Հայկուլի, ուստի ոնց կապիտուս չի գալու, ինչ ես ասում։ Հուսով եմ ամեն ինչ ձեր սրտով է։ Եկակ, ես էլ արդեն ուզում էի գնալ։ Դե մի պայմանը ստացա, բայց գործարքը վեր սկսվեց։ Մանավանդ որ իմ լավ ընկերոջ տղան էլ է ձեր մոտ աշխատում։ Եա, լուրջ։ Պարզվեց հորս ընկերն է։ Դե լավ է, լավ է։ Շատ լավ է։ Դե արի ես քեզ ճանապարհը։ Ես կտանեմ։ Հա, Արայքի հետ խոսալու բաներ կա։ Բայց հուսով եմ ստեղ ամեն օր գալու կարիք չկա, չէ՞։ Ոնց պետք է կարվի։ Իհարկե կարիք չկա։ Լավ։ Գնացինք։ Ահա։ Արա ոնց այս իմ վրա ազդում, արա ներվերս քայքայվում ա, երբ ենք ես գործը անձնելու պրծնենք։ Ասեցիր, շորերի հետ կապված կմտածես, չէ ինչ ամս։ Հա, 20-ից ավել շոր կա, չէ։ Հա, երևի։ Դե իմ այս ֆոտոներից էլ մենակ դիմացիս կտանք պոստերների համար։ Բա որ գլխի ընկնեն։ Արա դեխի պտի գլխի ընկնեն, է, 20-ից ավել շոր ա, չէ լինելու։ Դե հիմա ու չեն խորանալու դետալների մեջ։ Ոչ էլ դու հանգիստ եղի, հա, մենք նենց է մի բան կմտածենք։ Արի գնանք բերերի բան, արի։ Դսի դա կարտոշկա կուտես։ Ես բոր։ Ինչի՞ չէ կար, մենակ նստածա։ Մի երկու լեկցիա նայեցի, մի քանի հատ կոնսպեկտ, երեք հատ գիրք երկու ժամում, չհասցրեցի գամ։ Լիլ հաստատ քո հետ եմ խոսում։ Սրանից հետո ես լինելու եմ պարտաճանաչ ուսանողուհի։ Պապատա ստիպել։ Պատժելա։ Էլի վաճի։ Ստիպա չեմ լինի մամային բացատրեմ, թե որտեղ ու ինչ պայմաններում քեզ տեսա։ Կասեմ համասարանում հանդիպեցինք ու վերջ։ Շատ խելացի ես, գիտես։ Պաստորեն ոնց տեսնում ես, ամեն ինչ իր դրական կողմը ունի։ Լիսի ասում եմ, քանի այս կաշմարը չի սկսել, կարող է այսօր գնանք միտեղ։ Չեմ կարա, Լիլ։ Դրա համար էի ասում հիմա արի։ Այսինքն։ Մաման ինչ որ կորած մոլորած ընկերուհի է գտել, այդ ընկերուհին էլ տղա ունի։ Մամա շատ է ուզում, որ մենք ծանոթանանք։ Լսի, մենակ թե չասես, որ մաման ուզում է քեզ ծանոթացնի այդ տղու հետ հատուկ նպատակներով։ Դե պատկերացրու իմ վիճակը։ Բայց մամային նախապես ասել եմ, որ հանկարծ ուրիշ պլաններ չունենա։ Ես դες չեմ համաձայն։ Համար այդքան անճար չէ, որ մաման պետք է այս տղու հետ ծանոթացնի։ Ոայ աստո։ Լավ թե դեռ։ Բայց չմոռանաս այդ տղային, ասես, որ դու իր իմացած աղջիկներից չեմ։ Նապրես։ Այդ որ ասես յան կտա։ Թույն մեթոդը։ Շանթ Digital TV։ Ներբեռնիր եւ դիտիր ամեն օր։ Ապրես, էսի շուտ եկար բայց։ Դե լավ, վերջացրեցի, մատնացից կարաս գնաս ու որտեղ աղմա ծանրավորին է։ Բարձավ, այդ լավ է, որ եկար։ Այսօր երեկոյան տեղ են գնում տոկը։
Ոնց է ուր։ Համա քսես քսես դի հանդիպել։ Դա ինչ էս է պետք է գա։ Դա ինչ կլինի։ Ասեն մորդ էս ուղեցում։ Մամ ջան, գա ու երկու կնգարան կնստեմ, որ ինչ անեմ։ Օյ։ Սկսես սա։ Բիծու նման է խոսում։ Իսկական քերին է։ Էլ ոնց կլիներ։ Իրան էլ իրա աղջկան է բերելու։ Ինչի համար։ Ոնց ինչի համար։ Որ ծանոթանաք շփվեք, ընկերներ ունենաս։ Իրան դասախոս է, աղջիկը համասարանում երազանցիկա սովորում։ Վաճրջապատ չի քեսանար։ Հա կարող է ինքը իմ համար ոչ շրջապատ չի, բայց ես իրա ոչ նորմալ ուսում ունեմ, ոչ ես կյանքի հետ կապված ինչ-որ պլաններ ունեմ։ Գալում եմ գերազանցիկի հետ ի՞նչ խոսամ։ Ոյ, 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 ի՞նչ ես խոսում, ցավ տոնեմ։ Ինչ ես ուզում ասել այս բաներով ասում, հա։ Այ մամա, դու ի՞նչ ուրի շրջապատա, բա, դրա համար ուզում եմ, որ ստեղ դու քո ընկերներ ունենաս, քո շրջապատը ունենաս, ինչ ավատա, հա։ Մենակ մագայով չի ամեն ինչ։ Դու էլ հո չասիր։ Ինչ, տեսնում ենք չէ, լսի, դու նախ պտի ինքդ քեզ գտնես, քեզ, դրանց հետո կյանքը չպրտես մագայի ոտքերի տակ, կամ ինչ-որ մեկի ոտքերի տակ։ Ես կյանքս մագայի ոտքերի տակ չեմ փռել։ Շատ լավ է տեսնում ենք։ Ամեն երկրորդ բարդ մագա է։ Մագան զանգ, ես մագան ասես, մագան սենց արես, մագան կանչեց, մագան շորեր առա, փող տվեց, էլ ոնց կլինի։ Պահ, պահ, պահ։ Մագան ա շորեր առնում։ Դու քեզ գտի, քեզ, որ մագան էլ հետաքրքրություն գտնի քո մեջ։ Չես հասկանում այդքանը։ Գլուխն ատան դու պասնում։ Դոթ։ Ես գիտեմ ինչա պետք անել։ Ինչի պահով։ Նախ ինչի չէ, ում։ Մանեի մասին է խոսքը։ Չեմ հասկանում ինչ ես ասում, բայց օքեյ։ Արա դա չեմ կարող անեմ նենց, ոնց մտածում եմ։ Հետո բոլորին դեմ են դուրս գալու։ Ինչի՞ ինչ ես ուզում անես, ուզում ես սպանես մանեն։ Լավ, հանգստացի։ Ապեր, մանեն արդեն փող աշխատում։ Գործ ունի, ինքնույն է դառնում։ Հեսա ինքի իրա ոտով կգնա էլ։ Կարծում ես։ 100% ապե, ես որ քո կնիկը ելնեի կեթայի։ Արոյի արև, չնայց ես որ քո կնիկը ելնեի, ոչ էլ կաշխատեի ջոգիր։ Էշ ես էլի։ Հի արա։ Զուտ։ Մտեք։ Ահա, վերջացիր մեքենայի հետ կապված հարցերը։ Հա, մեքենայից ինչ-որ զներ էր գալիս, տարա վարպետի մոտ նայեց, հիմա նորմալ է։ Դե լավ է, ուրեմն կարող ենք գնալ։ Պարոն Մակարյան, մենք պետք է բան խոսենք, հիշում եք, որ ասացի։ Հա, ընկերոջդ մասին, չէ՞։ Հա, ըստի։ Գիտեք, ես չեմ ուզում, որ մտածեք, թե չեմ ուզում ընկերոջս լավություն անեմ։ Կամ ներում եմ, որ ինքը աշխատանք ունենա։ Ուղղակի իրա ու բոլորի համար էլ լավ կլինի, որ ինքը գյուղ գնա։ Ինչի՞։ Դե ես ձեզ ասել էի, չէ՞, ինքը ինչի համար է եկել Երևան։ Այնչ որ ընտանեկան խնդիր էր, կնոջն էր փնտրում, չէ՞։ Հա։ Ու հիմա ինչքան շատ մնա Երևանում, այնքան կնոջը գտնելու շանսերը կշատանա։ Իսկ որ գտավ, ի՞նչ է անելու։ Չգիտեմ ինչ կանի, բայց հաստատ գլուխը չի շոյի, էլի տանի տունը պահի։ Դե բնական է։ Պարոն Մակարյան, ես չգիտեմ Վահագը ոնց է տրամադրված, ինչ է ուզում ասի, բայց խնդրում եմ էլի, նենց արեք, որ իրան չվերցնեք աշխատանքի հետ, համ իրա համար լավ, համ էլ բոլորի համար։ Ճիշտ ասած, ինքը մի քանի օրով ինձ պետք էր, երկար գործ չի, բայց ես մի հատ լավ աշխատող կգտնեմ այդ գործի համար, պարոն Մակարյան, ինձ 2 օր ժամանակ տվեք, ես մարդ կճամ։ Մտեք։ Բարո՞ց ես։ Ինչ կա։ Պարոն Մակարյան, ձեր առաջարկած գործի պահով եմ եկել։ Մտածեցի։ Բայց չասեցի, որ չգիտես ինչ անես։ Որոշեցի, որ մի 10 օր աշխատելը չի խանգարի։ Այսինքն համաձայն ես։ Հա, եթե դուք չեք փոշմանում։
ճանապարհ, պարոն Քարամի։ Նստի աշխատի, Մագա, նստի։ Մագա, ես ուզում եմ ինձ պատմես Սամվելի մասին։ Սամվելի։ Ինչ պատմում։ Ո՞վ է, որտեղից, ով ունի։ Ընկերուս եղբայրն է։ Ասում էր միակ տղան է։ Սամվելը իր մամայի հետ ապրում։ Մեր տանն են հիմա, բայց շուտով կտեղափոխվեն։ Ես իրեն առաջարկեցի, բայց… Գիտեմ, ինձ պատմեց։ Մագա, հոգ չի նեղացել ինձնից։ Ինչի համար, որ տուն եք առաջարկել։ Չէ, ինչ եք ասում, ուղղակի մի քիչ պարտություն է անում, դե չի սիրում պարկի տակ մնալ։ Ես անկեղծ սրտով։ Ինքը դրա մասին շատ լավ գիտի, պարոն Քարամյան, հանգիստ եղեք, դուք Սամվելին չեք նեղացրել։ Ուղղակի ինձ հետաքրքիր է, թե ինչի եք այդքան Սամվելով հետաքրքրված։ Չգիտեմ, լավ տղա է, աշխատասեր, երևի իմ տղայի հետ եմ համեմատում։ Գիտես, Մագա, ուզում եմ այդ տղային օգնեմ, արի ես ու դու մի բան պայմանավորվենք, բայց թող լինի իմ ու քո գաղտնիքը։ Չհասկացա, ինչի մասին է խոսքը։ Դու, Վաղը, հրահանգ կտաս, որ Սամվելի աշխատավարձը բարձրացնեմ, կրկնակի։ Կրկնակի։ Պարոն Քարամյան, բայց ճիշտ չեն հասկանա։ Ուղղակի Սամվելը մի շաբաթ է ինչ էստեղ աշխատում, այն էլ առաքիչի աշխատավարձը կրկնակի բարձրացնել, ինձ թվում է բոլորը կգան ձեզ մոտ ու կխնդրեն, որ իրենց աշխատավարձն էլ բարձրացնեք։ Իսկ ինչի՞ պիտի իրենք իմանան, այնպես հարավոր չիմանան, խոսի հաշվապահությունում, ում հետ պետք է զրուցի, բացատրի, ասա թող այնպես անեն, որ ամեն ինչ լինի լուռ եւ անաղմուկ։ Ես հասկանում եմ ձեզ, ես շատ ուրախ եմ այդ փաստի համար, ուղղակի մի տեսակ տարօրինակ է։ Չէ, չէ, տարօրինակ չի, տղան, տղան ուզում է մոր մասին հոգ տանի, տուն է ուզում վարձի, պատասխանատվություն է ուզում վերցնի իր վրա, այդ չնչին աշխատավարձով ո՞նց է անելու։ Դե հա, ճիշտ եք։ Արի Մագա, արի օգնենք այդ տղային, բայց թող ինքը չիմանա։ Գիտես, իրեն ասա, ասա, որ մեզ մոտ այդպես հալավ աշխատելու համար աշխատավարձը բարձրացնում են, ասա, որ իր վրա ավելյալ պարտականություններ են դնելու, դե մի խոսքով հորինի, ասա, մեզ մոտ աշխատանքի ծավալը բարձրացնելու դեպքում բարձրատրությունն էլ հետը բարձրանում է։ Ինձ թվում է դուք շատ լավ հորինեցիք։ Լավ, կամքը ձերն է, ոնց ուզում եք այդպես էլ կանեք, ես ամեն ինչ կանեմ։ Ապրես, Մագա, ապրես, այ հիմա ինձ որ մի քիչ արդեն հանգիստ եմ, ապրես։ Մանիկ տա, ես ո՞նց է պապին ձեզ մենակա թողել։ Դուրս եկավ, ասեց գործ ունի։ Ձոնձրոլի է, չէ մեր տանը, հատկապես, որ պապին տանը չի։ Բակյուղում չլինես, դուրս գաս, քայլես, բերքը հավաքես։ Այդ ձանձրալի չի։ Ես քեզ մի օր մեր գյուղն եմ տանելու, մեր այգին որ տեսնես, աղջիկ ջան։ Այդ ամբողջ գյուղի մեջ մի հատ պուճուր այգի եք կարոտում մենակ։ Եա։ Դուք ուրիշ զբաղմունք չունեք այնտեղ, օրինակ հեռուստացույց դիտեք, չգիտեմ, ինչ-որ բանով զբաղվեք։ Ինչի՞ չենք դիտում, երբ որ գործը անում, պրծնում ենք, ժամանակ է մնում, հեռուստացույց ենք նայում։ Հա։ Հա։ Իսկ ինձ հեռուստացույցով չեք տեսել։ Քեզ։ Ինչի՞, աղջիկ ջան, դու հեռուստատեսությունում ես աշխատում։ Ուղղակի համարյա ամիսը մի անգամ ինձ հեռուստացույցով ցույց են տալիս, մի անգամ ճակատից սարուն գալիս, մյուս անգամ ձեռքս է կոտրված։ Իա։ Լավ կատակ եմ անում, ուղղակի վթարի էի ենթարկվել, լուրերով ցույց տվեցին, ամբողջ քաղաքը իմացավ։ Դա նկատի ունես, հա։ Մանիկ տա, թե լսի, իսկ Սամոն գյուղում ընկերուհի կամ հավանած աղջիկ չունի։ Սամվելը։ Չգիտեմ,
բայց Սամվելըս մատը որ աղջիկա վրա դնի իրենն է։ Ինչի՞ է զարմանում։ Սամվելիս պես տղա գյուղում թափած չեն, գիտես։ Այդ մի բանը համաձայն եմ, ամեն քայլափոխի չի, որ Սամվելի նման միամիտ տղաների կարելի է հանդիպել։ Սամվելըս միամիտ։ Աղջիկ ջան, դու պարզությունը, մաքրությունը միամտության հետ ես խառնում։ Սամվելըս ազնիվ տղա է, աղջիկ ջան։ Սպասի, սպասի։ Էդ ինչ ես այդքան հարցնում։ Ո՞վ է հարցնում։ Դու։ Ինչ եմ հարցնում։ Հա, Սամվելի մասին նկատի ունեք։ Դե մտածում եմ բարեկամներ ենք էլի, իրար մասին մանրամասն չի մանանք։ Հա, էդ էլ ես ճիշտ ասում։ Այ որ Սամոն քիչ մունատ գաչու ձախ, այդ նույն հարցերը իրան էլ կտամ, բայց ամբողջ օրը կռիվանում, վայ ահավորա։ Պաստորեն ասում եք ընկերուհի չունի, հա։ Մեր մեջ ասած, մեկը կա, որին հավանում ա, ճիշտ ասած փորձում ա թաքցնել, բայց իմ աչքից ոչ մի բան չի վրիպում։ Բա ո՞վ է։ Մագա, Մանեիս ընկերուհի, դե որի տանը որին ապրում ա։ Շատ լավ աղջիկ ա, բայց մի տեսակ իրար հարմար չեն։ Բայց կյանքը ով գիտի, գուցե մի օր իրար հասկանան։ Հա բա, գուցե։ Ինչ աշխատ։ Ճիշտ ասած, վաղ, հիմա կարծում եմ այդ աշխատանքը պետք չի անել։ Հասկանում ես չէ, ինչի մասին է խոսքը։ Ո՞նց ես հարմարան։ Եթե աշխատանքի հնարավորություն լինի, ես Դավիթին կասեմ, քեզ տեղյակ կպահի։ Լավ, հասկացա։ Ես գնամ։ Պարոն Մակարյան, ճանապարհը մերկու բարել խոսամ ու գնանք, հա։ Լավ։ Ուշադրություն եմ դարձել, ապրիլիս թվաց, թե դու ես լավ զգացի, որ ինձ գործ չտվեց։ Բայց ո՞տե լավ զգացի, ինչ կա։ Դու ես ասել, որ գործ չտա։ Չէ, հա, ասում չէ։ Ես քո համար մի հատ լավ գործ կգտնեմ, քեզ խոստանում եմ։ Եթե իրոք քաղաք մնալը մտքիդ կա, դու Մակարյանից հեռու մնա, մի հատ լավ գործ կգտնեմ, կաշխատես։ Դու ինձ մի բան թաքցնում ես, 100% դու վախենում ես, որ ես Մակարյանների հետ չաշխատեմ, բայց չեմ հասկանում ինչի։ Լսի, անընդհատ որ իր առաջարկած գործը քո սրտով է, չէ՞։ Հա, բայց դե արի ախպեր, հենց հիմա ախպերական քեր մտի մոտ, ասեմ որ ուզում ես աշխատես։ Արի, արի։ Հա, էլի մեղավորը ես դուրս եկա։ Բանելու ղարկել են։ Էլի բաստան ենք։ Հա, շատ լավ ա։ Այս սրանքը կխփեն կենտրոնի բաներների վրա։ Արա թեքի։ Այդ էլ է տարբերակը։ Հա, բայց այդքան էլ բաց չի, հա։ Բաց չի։ Սրանով մաքսիմում կարա գնա հորող պրոստողու հարսանիքին։ Բայց դե եթե պետք է քաղաքի բաների վրա լինի, ո՞նց։ Հորող պրոստողին փսակվում, հա։ Դե լավ, հիմա ոնց պայմանավորվել ենք, տենց է կանենք։ Մենակ դեմից առած նկարները կթողենք, մնացածը կջնջենք եթե։ Հմ։ Թուլաց երա դու։ Դեմքի արտահայտությունը կփոխես։ Մամջակ կներես, ուրիշ հետս չեմ վերցրել, մենակ ես եմ։ Լսի, գոնե դու քո արած հումորի վրա ծիծաղի, դեմքի ջուպիտ կհայտնվի։ Ոնց կարելի աղջիկան վերել տղայի հետ ծանոթացնելու, ոնց։ Ես քեզ քանի անգամ բացատրեմ, ես քեզ չեմ վերել տղայի հետ ծանոթացնեմ, ինչ որ անձնական հարաբերությունների նպատակով։ Ուղղակի ընկերուհուս տղան է, գյուղից են եկել, շրջապատ ա պետք, ընկերներա պետք, որ ադապտացի Երևանի կյանքին։ Դժվար է քեզ այդքանը հասկանալը։
Որ ասեմ, շրջապատում ուտել միայն աղջիկները, դա էլ այդպես չի, այնպես որ։ Մամ, բայց ինչ իմանամ, ով ա, ինչ ա, ինչի ես վզից փաթաթում։ Այ աղջիկ ջան, ես քո վզի ոչ մեկի ու ոչինչ չեմ փաթաթում, հասկանում ես, ուզում եմ ընդամենը տղայի հետ շփվես։ Կխոսես, կտեսնես, որ հետ լեզու չես գտնում, էլ չես շփվի, ո՞վ քեզ տիպում։ Հա, շատ լավ, դե հիշի ես զրույցը, հետո չասես չի եղել սենց խոսակցություն։ Լավ, կասեմ։ Մուննա դեմքով չնստես, լսեցիք ինչ եմ ասում։ Այո։ Կհիշես, կարի համբույր, հետո հիշի գիր, դասարակած մարդիկ։ Գիրքներ ես եկի, չնայած ինչ եմ զարմանում որ։ Նա նստած ընդ մնա։ Իր Հայկոյի ջան, մարի երեկո։ Մարի երեկո։ Սամվելը տղաս է, ոնց որ ասել էի։ Իրան համակուրսեցի սա, ու շատ էլ մտերիմ եք եղել։ Հաճելի է։ Դու ոնց հասկանում եմ, Աստրիկն է։ Դե, համեցեք, համեցեք նստել։ Մաման ասաց, որ գյուղից եք տեղափոխվել Երևան։ Հա հետո ի՞նչ։ Ոչ մի բան, ուղղակի զրուցում եմ։ Հա, ու ասաց, որ ոչ մեկի հետ նորմալ չես շփվում։ Շատ լավ սկիզբա։ Քո մաման էլ ասել է, որ վատ շրջապատ ես ընկել, ուզում է լավ մարդկանց հետ շփվես։ Մամ։ Լանդարտակ է պստել։ Իա, ես ինչ բան ունի։ Սա ի՞նչ բան է, Աստղիկ։ Քեզ ի՞նչ ձև ես պահում։ Բա ո՞նց է այդպես խոսում։ Բա դու ո՞նց ես խոսում։ Իա, Սամվել։ Ո՞ր։ Նույնն ո՞վ եկել ես ու շարունակում ես այդ տղա։ Նույնն էլ դու, Աստղիկ։ Ինքան դժգոհեցիր, որ չես կարողանում երկու բառ նորմալ շփվել։ Ես մեղք չունեմ։ Ես ինչ ասացի։ Երեխեք ջան, եթե ձեզ թվում է, որ այս ձեր խոսակցության պատճառով ունեն գնալու սխալվում եք։ Հա, մենք այսօր այստեղ ենք։ Հենց որ հանգիստ նստեն ու նորմալ շփվեք իրար հետ, լա՞վ։ Լա՞վ։ Ո՞նց ասես, մամա ջան։ Վիգենին տեսնա։ Ո՞վ է։ Միքոնը։ Արի, արի։ Բարև Վիգեն։ Բարև։ Ես ուզում էի քեզ տեսնել։ Գիտեմ, հենց դրա համար էլ եկել եմ։ Դրա մի բան բերխնելու։ Չէ, լավ է։ Լավ բան չստացվեց։ Նստի։ Գիտեմ, սենց բան չպետի լիներ, Վիգեն։ Ես էլ չէ ուզում, որ սենց ստացվեր, Վիգեն։ Գիտեմ, գիտեմ, ես սխալ էի, ընդունում եմ։ Բայց արի մի բաժակ խմենք, էլի ամեն դեպքում։ Ես քեզ կարելի է։ Անես չես խփել, որ չկարենա մի բաժակ խմեմ։ Դո տնաշ եմ, բիլագիտ ու ժնուրա, թեթև քերզվելը։ Լավ չի էլի, մի գյուղում իրար հետ ապրել, իրար հետ մեծացել ենք, լավ չի, որ իրար չհասկանանք։ Հստատ։ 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 Ամեն ինչ էստենց դրամաբանելով վերլուծում։ Մենակ երբ որ ուզում եմ ճանաչեմ դիմացինիս։ Այսինքն ինձ ուզում ես ճանաչես։ Բաս ինձ անծանոթ մնանք։ Լավ արեցիր, որ զանգեցիր, չէի ուզում տանը մնալ։ Լավ, բա որ չզանգեի։ Մի բան կմտածեի։ Հա, բայց հաստատ դու ինչ չէի զանգի, չէ՞։ Ինչի՞։ Էդ իմ ոճը չի։ Հալավ չեմ հավատում, որ շատ ուզենաս ու չզանգես։ Ոնց որ արդեն իրար չենք հասկանում, հա՞։ Սպասի։
ամուսանքեց ու վերջ։ Մի օր սոցիոլոգիայի ժամն էր ոնց որ ես ու Հայկուհին որոշեցինք փախնել դասից։ Մամանու դասից փախնելը ձև չի։ Մամջան, որ վաղը դասից փախնեմ, քեզ գամ բողոքեն, ինձ բան չասես։ Իր ինձ թվում է մեր ջահելությունից պետք չէ երեխեքի մոտ ոչ մի բան պարտել։ Այդ սխալ որոշումը, որովհետև հետո երեխեքը օգտագործելու են մեր դեմ։ Բայց ի՞նչ անեմ։ Տեսնում եմ իրանք չեն խոսում, գոնե մենք զրուցենք։ Երեխե ջան, ինձ թվում է դուք մի հատ էլ պիտի փորձեք։ Այսինքն։ Այսինքն ընդհանուր թեմա էլի փորձեք իրար հետ գտնել։ Սա առանց մուննաթի մենակ էլի։ Ինչի համար ասա։ Եկեք ուղղակի ընդունենք, որ մենք չենք կարան կերանալ։ Համաձայն եմ։ Ահա։ Վերջապես ինչ որ հարցում դուք համաձայն եք։ Դեմքներին էլ ժպիտ հայտնվեց։ Սա էլ ընկերության նոր սկիզբն է։ Ես որպես տղա առաջին քայլը կանեմ։ Ինչ հաճելի է։ Փաստորեն տղա էլ կա ստեղ։ Ուրա։ Դե գիտես ոնց է այդ լինում, որ աղջիկը հայտնվում է, հետո տղեն ավտոմատ հայտնվում է, բայց ոնց որ աղջիկը ուզում էլի կորի։ Հա, ընդունում եմ, մաման ճիշտ է ասում, նոր եմ եկել, նոր եմ գործի ընդունվել ու շատ բառ չեմ ճանաչում։ Ու եթե դու նորմալ մարդ ես, ինձ թվում է մենք լեզու կգտնենք։ Լավ, համարենք, որ այդ վատ սկիզբը չի եղել։ Ապրեք, վերջապես։ Դե, ուրեմն վաղը տղան դիպենք։ Սամվելին ասխիք, մի տեղ հրավիրի։ Պետք չի, զորով բան պետք չի։ Աստղիկ, մենք տանը ինչ ենք պայմանավորվել։ Լավ, համարներով կփոխանակվենք, վաղը կզանգենք։ Սամ։ Անպայման։ Ապրեք, ծանոթություն ենք դիմացել։ Դե, դե խոմեցին։ Ինչի համար էիր ուզում առանձին խոսել։ Չնայած ես քեզանից շատ նեղացած եմ, բայց որ հետո չասես, որ թքած ունեմ ու շատ անտարբեր անձնավորություն եմ, այսօր Մանիկին տարել եմ բժշկի։ Լավ, հետո։ Հետո այդ կնոջը խոստացել եմ, որ ոչ մեկի ոչ մի բան չեմ ասի, հատկապես Մանեին ու իր հարազատներին, որոնց չեմ ճանաչում ու չեմ էլ ուզում ճանաչեմ։ Բայց քեզ չեմ կարաչ ասեմ։ Ամեն ինչ երկար ես խոսում, բացատրի հասկանա։ Ինչ բացատրեմ։ Բժիշկը ասաց, որ այդ կինը սրտի պրոբլեմ ունի։ Ու իրան պետք են դեղեր, լավ պայմաններ, հետագա բուժում, հանգստություն և այլն։ Discuss.